նախ դալիճում հնչեցին որոշ հայտարություններ, որոնց հարկեմ համարում արձագանքել։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, պատիվ ունեմ խմբակցությունը։ Նիկոլ Փաշինյանի հրավերով այս պահին կարող են քննարկել միայն իր հրաժարականի տեքստը։ Իսկ գալուա ինչ որ պահ որ ազգային ժողովում ազգային ժողովի նմանություն ստեղծվի լրության առումով։ Շնորհակալություն։ Եվ երկրորդ կետը, մնացյալ բոլոր դեպքերի համար կառավարությունը եւ դրա ղեկավարը այս պահին հաշվետու են ազգային ժողովին, կհրավիրվեն ամենատարբեր քննիչ հանձնաժողովների, այլ ձևաչափերի հրատապնիստերի շրջանակներում ազգային ժողով եւ կզեկուցեն թե այդ հարցերի շուրջ ինչ իրավիճակ է եւ տեղի կունենա քննարկում։ Իսկ հարցը ստալու այլ տարբերակ կգտնեմ, որովհետեւ իմաստ այս մթնոլորտում հարցը տալու կնրեք, բայց չեմ տեսնում։ Շնորհակալություն։ Արմենուի Գյուրեղյան, խնդրեմ։ Մարտբրնի նորից հրաժարական